1974 թվականին ծնված Դեֆնե Սումանը Բոսֆորի համալսարանում ուսանել է սոցիոլոգիա, իսկ ավելի ուշ ուսումը շարունակել է ԱՄՆ-ի Օրեգոն նահանգում։ Իր գրական տարբեր գործերում Դեֆնեն ունի նախընտրելի թեմաներ, որոնց շուրջը կառուցում է գրական գործերի սյուժեները։ Նրա գրքերում հաճախ կարելի է ընթերցել հավաքական հիշողության, անձնական ու սոցիալական տրավմաների մասին։ Հերոսների միջոցով քննարկում է քողարկված ինքնության վերաբերյալ հարցերը։ 2011 թվականին Դեֆնեն հրատարակում է իր առաջին ճամփորդական գրառումների ժողովածուն՝ Կապույտ անտառը։ Հետո գրում է պահմտոցի վեպը, որն անդրադառնում է Թուրքիայի ժամանակակից և պահպանողական շերտերի բևեռացման խնդիրներին։ 2015 թվականին Դեֆնե Սումանի հրատարակած փոխառված ժամանակներ վեպը, որտեղ նկարագրել է Կոսմոպոլիտ Օսմանյան Զմյուռնիայի կործանումը, նույն օրը լույս է տեսել նաև Հունաստանում Շեհրեզադեի լրությունը վերնագրով։ 14 լեզվով թարգմանված նախաճաշի սեղանը վեպում Դեֆնե Սումանը շարունակում է ուսումնասիրել իր նախորդ վեպերի առանցքային թեմաներն ու սյուժեները, դրանք ընթերցողին ներկայացնելով բոլորովին նոր անկյան ներքո։